Վերձորի Արցախ Բունյատյանի անվան շրջանային բուժմիավոր մանազնակազմինը կորոնավիրուսը հաղթարած մորն ու դստերը դիմավորում են խանդավառությամբ ու ծափողջույններով, որոշել են անակնկալ մատուցել ծաղկե փնջերեն նախատեսել ոչ միայն տիկին գեղեցիկի ու աղջկա Նարինեի, այլև նրանց հետ վերջին 11 օրում անմիջական շփում ունեցած բժիշկների ու բուժքույրերի համար։ Քաշաթաղի շրջվարչակազմի ղեկավար Ստեփան Սարգսյանն է երախտագիտություն հայտնում սպիտակ խալաթավորներին, ընդգծում է մեր օրյա հերոսներն են նրանք։ Ուզում եմ ձեզ բոլորին, սիրելի բուժաշխատողներ, շնորհակալություն հայտնել մեր բոլորի, մեր երկրի ղեկավարության անունից էլ։ Եկել մեր սիրելի բնակիչներին շնորհավորում եմ ու դրանով մեզ բոլորիս եմ շնորհավորում, որ պայքարեցիք և հաղթեցիք։ Նրանք Արցախում առաջինն են և կորոնավիրուսով վարակվողների և նրան հաղթողների թվում։ Այդ արդյունքին հասցել են իրար հանդեպ հոգատարություն ու պատասխանատվություն դրսևորելով։ Տիկին գեղեցիկը չի կարողանում զսպել հուզմունքը։ Այս օրերի ընթացքում հարազատացել է բուժմիավորման անձնակազմից յուրաքանչյուրի հետ։ Ես շնորհակալ եմ բոլորից, հանձինս Լենայից, ես մեզ ես վատ վիճակից դուրս հանելու համար։ Մեկուսացված վարակակիրներին տրամադրություն հաղորդողն ու ուսադրողն այսօրերի ընթացքում բուժքույր Լենա Ավաքյանն էր, հիվանդների հետ պետք էր մեկուսանար, անտեսելով վարակվել մեծ հավանականությունը կամավորագրվեց, իսկ թե ինչ աշխույություն էր հաղորդում հիվանդներին իր ներկայությամբ, հայտնի էր նախաձեռնած Facebook-յան ֆլեշմոբից։ Ճիշտ ասած, ցանկություն չունեի, որ տեսանյութը ցույց դրվեր, բայց երբ տեսա, անկեղծ ասած շատ ուրախացա։ Մաղթում եմ բոլորին առողջություն ու ամեն ինչ լավ կլինի։ Ավելի քան 10 օր նրանք մեկուսացված էին հիվանդասենյակում, բարեբախտաբար վարակին բնորոշ ախտանիշներ չունեցան, եթե չհաշվենք թեթև ջերմությունը, բուժմիավորման գործադիր տնօրենն է նշում, համոզվելու համար, որ լիակատարը հաղթել են վարակին, ստիպված էին մի քանի անգամ թեստ վերցնել հիվանդներից։ Ապրիլի 9-ին կատարվել է թեստավորում, առաջի թեստավորումը ցույց է տվել դրական, սակայն համապատասխան պրոտոկոլի նորից կրկնակի կատարվել է թեստավորում, երկրորդ թեստավորումը ցույց է տվել բացասական, եւ այսօր երրորդ թեստավորման ժամանակ նորից կրկինելի համաձայն պրոտոկոլի ցույց է տվել բացասական։ Իսկ դա նշանակում է, որ հիվանդները բուժվել են, առողջ են, բուժմիավորման բժիշկներն ու բուժքույրերն անգնահատելի փորձ են ձեռք բերել, իսկ կորոնավիրուսային մղձավանջը հաղթահարած մարդն իր դեղատոմսն է առաջարկում։ Որ հույսները չկտրեն երբեք, որ հույսը ամենամեծ դեղամիջոցն է բոլորիս համար ու բոլորիս առողջությունը մաղթ։ Միայն ու միայն հարազատ միրիկ, ուրիշ տեղ չեն էլ ուզում մայր ու աղջիկ, ճանապարհվեցին։ Վերձորում գործող Արցախ Բունյատյանի անվան շրջանային բուժմիավորումում այսօրվա դրությամբ նոր կորոնավիրուսով վարակված հիվանդ կամ մեկուսացված քաղաքացի չկա։